Ունեցա որդի։ Գդակը Պոպոս անունը։ Հովհաննես Թումանյան։ Շաշը դու ես։ Շաշը դու ես։ Շաշը դու ես։ Շաշը դու ես, ո՞նց է որ շաշը։ Հələ մի հաշվի։ Շաշ եմ, շաշ եմ, շաշ եմ ես։ Շաշ եմ, շաշ եմ, շաշ ես դու։ Շաշ։ Հələ մի կաց։ Շաշ եմ, շաշ եմ, շաշ եմ ես։ Շաշ եմ, շաշ եմ, շաշ եմ։ Դու շաշ։ Շաշը դու ես։ Մի օր էս մարդը մի պուտ եղու բրինձ է առնում, Տալիս են մշակի շալակը, Տանում տուն։ Արի։ Հորդ քելեղն ես դարի, թե դղի հարսանիքն ես անում։ Ինչ քելեղ, ինչ հարսանիք։ Դա պահի բարեկենդանի համար է։ Հո, դե դու ցոցո ես շոշ։ Շոշը դու ես։ Սպասում է, սպասում, բարեկենդանը գալիս չի։ Մի օր էլ տեսնում է փողոցով մի մարդ, վռազ-վռազ անց է գնում։ Ձեռը դնում է ճակատին ու ձեն տալի։ Ախպեր, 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 հələ մի կաց, բարեկենդանը դու հո չես։ Էս անցորականը նկատում եմ, որ էս կնկա ծալը պակաս է։ Ասում է, հələ ասեմ ես էլ տեսնեմ ինչ կասի։ Է հա, քույրիկ ջան, ես եմ, էդ ինչ ես ասում։ Էն եմ ասում, որ մենք քո ծառան չենք, չես ամաչում։ Ինչի՞ չես գալիս քո եղու բրինձը տանես։ Է հա, ես էլ էս դրա համար էի գալիս, ձեր տունը չէի գտնում։ Հո, դոր, համեցեք։ Էս մարդը սրանց եղն ու բրինձը շալակում է, կրունկը դեսն է անում, երեսը դեպի իրենց գեղը ու գնում է։ Մարդը գալիս է տուն։ Շաշը դու ես։ Շաշը դու ես։ Մարդը եղու բրինձի համար։ Կնիկը ձիու։ Մարդը եղու բրինձի համար։ Կնիկը ձիու։ Մարդը եղու բրինձի համար։ Կնիկը ձիու, այ հող է։ Իսկ բարեկենդանը նայում է ու ծիծաղում։ Շունն էլ գլխին գնա։ Միայն գիտեմ ոչ որ դիացորդի, ճանկել էր մի դարան որդի։ Եկավ մի օր ձմեռնամտի, կատվի կուշտը տարավ մորթի։ Բարեջան, Մուստաֆ Իսո, գլուխս մսեց։ Իսեր ասում, առես մորթին ու ինձ համար մի գրակ կարի գլխիս հարյուր։ Վարձիդ համար միամիտ, համա շատ չուշա։ Աչքիս վրա քերուկի, մի գդակ եղա մի կոչի, հեշ։ Միապու, քո թանկագին խացեր համար Ուրբաթ օրը համեցեք տալ։ Փողի մասին։ Ավելորդ է, մեր մեջ խոսելն էլ ամոթ է։ Ինչ մեծ բան է, թող օգնած։ Միայն, միայն մի գդակի վարձ։ Միայն, միայն մի գդակի վարձ։ Ուրբաթ օրը քեռի քուչին, ուստից առաջ բաց-բաց կուճին թափ-թափ տալով ծանրումեց ու սակատի շենքում կանգնեց։ Միաու։ Ուստեն ուրա, ափախսուրա։ Մի քիչ կացի հրես կերևա։ Ուստեն եկավ, քուրքը հագին, շանը տկարենք։ Դո հերոր տածատենք ասա, էլ բարկանալդ ինչիս ա։ Փող եմ տվել շուտով կանի, թե չէ ասենք։ Համ ասում ես, համ չես կանում, համ խոսում ես վրես գոռում, համ, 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 քանի ախպեր գնամ ու գամ։ Էն օրվանից մինչև օրս էլ Շունն էս բանը չի մոռացել։ Իր մտքումը դեռ պահում է։ Որտեղ կատվին պատահում է, վեր է ցատկում, վրա վազում, իրեն մորթին ետ է ուզում։ Իսկ սևել ես կատուն հանկարծ, Ետ է դառնում ու բարկացած փշտացնում է, մթամ նոր եմ ցցանկվել, թե որ կարեմ։ Գնացի մարդի, ունեցավ որդի։ Գդակը պոպոս, անում է։ Կիկոս։ Վերելավ ծառին, ծածն գավ քարին։ Վայ! Կիկո ջան, վայ որդի ջան, վայ Կիկո ջան, վայ որդի ջան, վայ։